Այսենց նայում եմ շուրջս, մի ծաղկած բուրաստան, որ կոչվում է Հայաստան։ Գալի եմ, գնաց։ Տիր կոշիկներս էլ փչացրի, ափսոս չէր, փեշով փող էի տվել։ Ես էս օձերից փողը Վանիկ Ադամյանից անձամբ ստանալու եմ, դու լսպասի։ Օ, իմ համար կանգնեց սենց միանգամից։ Քույր ջան, ո՞ւր ես գնում։ Քաղաք եմ գնում, եղբայր ջան։ Ինչ։ Չոփինչ։ Քշի վարպետ ջան։ Ասում ես էլի իմ բախտը իմ հետ ա, չէր լինի էլի, որ մի հատ ընտիր Մերսեդես գար կանգներ։ Սոքու կատաղած։ Ուղղակի ասում եմ, կարող է ամեն դեպքում մի հատ ճանապարհը վերանայես։ Ես սենց որ նայում եմ, ոնց որ հասանք արդեն Շորգուլախ։ Մամ, դու ո՞ւր ես հիմա, չեմ հասկանում։ Հեռու գնա։ Բերեց ինձ գցեց Դուբայները։ Մի հատ էլ սիրուն, սիմպատիչնի, բոյով տղա լիներ, վերջ։ Թող գնան ինչ ուզում են անեն։ Ես վայելելու եմ։